Սիրելիներս բարի օր եւ բարի գալուստ իմ ալիք։ Այսօր շատ հետաքրքիր առաջարկով եմ եկել։ Եթե սիրում եք ոչ արտասովոր եւ ոչ ստանդարտ նվերներ մատուցել ձեր սիրելիին, եթե սիրում եք գոհացնել եւ զարմացնել նրանց, ուրեմն այս նվերը հաստատ ձեզ համար է։ Վստահ եմ, որ աշխարհում կգտնվեն շատ քիչ տղամարդիկ, որոնց սա դուր չի գա։ Ինձ թվում է չարժի երկար մտածել ինչ նվիրել սիրելիին առաջիկա տոների արդիվ կամ ծննդյան օրը, որովհետև սա ամենագեղեցիկ, ամենաօրիգինալ եւ ամենատարբերվող նվերն է։ Կարելի է այսպիսի քիչ թվով բաղադրիչներից շատ կարճ ժամանակում ստանալ գեղեցիկ եւ օրիգինալ նվեր։ Եթե ուզում եք իմանալ ինչպես եմ սա պատրաստել, եկեք միասին սկսենք։ Եթե ուզում եք իմանալ ինչպիսի համ ունեն այս գեղեցիկ կապքեքերը, ուրեմն պատրաստեք նաեւ ինքներդ։ Բայց պատրաստելուց առաջ անպայման հիշեք, որ ձեր բաժանորդագրությունը, ձեր թողած հաճելի մեկնաբանությունը շատ հաճելի է ինձ, մոտիվացնող եւ անչափ ուրախացնող, իսկ դա ձեզանից գրեթե ոչինչ չի պահանջում։ Լավ, չեմ ուզում երկար խոսել այս գեղեցկուհիների մասին, ավելի լավ է սկսենք պատրաստել։ Կեքսերը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. կարակ, որին պետք է ավելացնենք համեմունքներ, կարմիր և սև պղպեղ, աղ և մի քիչ շաքարավազ, ձու, կաթ, ալյուր, որին ես արդեն ավելացրել եմ կես գթալից մի քիչ շատ փխրեցուցիչ, երշիկ և կտրատած պանիր։ Հիմա սկսում ենք հարել կարակը։ Պատրաստման գործընթացը սկսում ենք կարակը հարելուց, որին ավելացնում ենք համեմունքները և հարում ենք հարիչով։ Քանի որ ես այս կապքեքերը պատրաստում եմ առաջին անգամ, չեմ ուզում ռիսկի դիմել, որովհետև չգիտեմ կհավանենք թե չէ, այդ իսկ պատճառով պատրաստում եմ շատ քիչ չափաբաժնով, արդյունքում ստացվելու են ընդամենը 6 կապքեք։ Ոհ, ես մեր պղպեղի հոտը արդեն խեղդեց։ Երբեմն պետք է հարի չանջատել, կողքերը մաքրել, տարայի ու նորից շարունակել հարել, որովհետև քանի որ կարակը քիչ է, կողքերը տարայի կողքերին շատ է կպնում։ Մեր կարակը պատրաստ է, այստեղ ավելացնում ենք ձուն եւ հարում։ Ձուն հարելուց հետո կարակը կարող է մի քիչ կտրվել, բայց մենք դրան ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք հարել։ Մնացած բաղադրիչներն ավելացնելուց հետո խմորը կարքի կգա։ Մեկ անգամ եւս տարայի կողքերը մաքրում ենք եւ ավելացնում փոշի բաղադրիչներն ու կաթը։ Ալյուրը լցնելուց հետո կաթն էլ լցնում ենք, որպեսզի հեշտ խառնվի։ Պրկին մաքրում ենք տարայի կողքերը։ Շատ գեղեցիկ եւ այսպես փափուկ, շատ եթերային խմոր է ստացվել, հետաքրքիր է ինչպիսի համ կունենա։ Ես ցավոք սրտի չեմ կարողանա փորձել, բայց եթե մեր տղամարդիկ հավանեն, իմ մարաֆոնից հետո ես մեկ անգամ եւս կպատրաստեմ։ Վերջ։ Մեր խմորը գրեթե պատրաստ է, հիմա տեսնեմ դուռը ով է զանգում ու գամ։ Մամաս էր։ Հիմա այստեղ ավելացնում եմ երշիկ եւ պանիր։ Ես սկզբանե ես որոշել էի պատրաստել 12 կապքեք, հետո փոշմանեցի, այստեղ պանիրը կտրատված էր 12 կապքեքի չափով։ Ես երևի կեսը թողեմ, չգիտեմ, հիմա կխառնեմ, կպարզվի, արժի էլի լցնել թե ոչ։ Ինձ թվում է արժի։ Հիմա պատրաստում եմ կեքսերի թղթերը։ Ես ջեռոցը արդեն միացրել եմ, հիմա խմորը տեղափոխում ենք կեքսերի համար նախատեսված թղթերի մեջ ու թխում ենք 180 աստիճան ջերմաստիճանի տակ, մոտավորապես երևի 30 րոպե, վերջում կասեմ ինչքան ժամանակում է թխվել։ Խմորը, քանի որ շատ ջրիկ չէ, չի տարածվում թղթերի մեջ, մենք ինքներս պետք է գթալի օգնությամբ տարածենք։ Հուսով եմ կթխվի։ Առաջին անգամ եմ պատրաստում, չգիտեմ ինչ համի է լինելու, ինչ տեսքի։
Վերջ, մեր կեքսերը պատրաստ են ջեռոց գնալու։ Սիրելներս, մեր կեքսերը արդեն պատրաստ են, թխվել է մոտավորապես 35 րոպեում։ Շատ համեղ է բուրում և շատ հետաքրքիր տեսք ունի։ Հիմա պատրաստում ենք կրեմը։ Կրեմի համար մեզ անհրաժեշտ է սերուցք, ես օգտագործում եմ 40 միլիլիտր։ Եվ այսպիսի կաթնաշորային պանիր, սրանք իմ ամենասիրելի պանիրներից են, իր մեջ կա նաև սող, սխտոր և սամիտ։ Այնպես որ ես կարող եմ կրեմին այլևս չավելացնել նման համեմունքներ։ Ամբողջ տուփը լցնում եմ։ Վերջ, հարում ենք այնքան, ինչև ստացվի թեթև եթերային կրեմ։ Մոտավորապես 1-2 րոպե հարելուց հետո կրեմն արդեն պատրաստ է։ Հիմա պատրաստում ենք խոհարարական այսպիսի պարկ, նասատկայով բնականաբար, պարկի ծայրը ես 2 սանտիմետրի չափով կտրել եմ, որպեսզի նասատկան ամբողջությամբ տեղավորվի։ Կրեմը տեղափոխում ենք պարկի մեջ և սկսում ենք մեր քափքեքերը ձևավորել այնպես, ինչպես օրինակ ինչպես ձևավորում ենք սովորական քաղցր քափքեքերը։ Քանի որ խմորի խտությունը տարբերվում է սովորական բիսկվիտային խմորի խտությունից, այստեղ պետք է քիչ լցնենք, որպեսզի հասցնի լավ եփվել, բայց պինդ խմորի պատճառով այն նաև չի կարողանում շատ բարձրանալ, ինչպես օրինակ բարձրանում է բիսկվիտային խմորը, հետևաբար այստեղ մի քիչ կապսուլան կիսադատարկ է, դրա համար որպեսզի ծաղիկը ավելի գեղեցիկ լինի, ինչպես տեսնում եք, ես դատարկել եմ, ես մաքրել եմ բոլոր կեքսերի վրայի կրեմները, որովհետև ուզում եմ այլ նասատկայով լցնել, վերցրել եմ ավելի մեծ նասատկա, այսպիսի նասատկա եմ վերցրել, որը ավելի մեծ է և որի օգնությամբ ես կկարողանամ կրեմը մի քիչ ավելի շատ լցնել, ավելի գեղեցիկ արդյունք ունենալու համար։ Կրեմը կրկին հետ եմ լցրել այս տարայի մեջ և ավելացրել եմ ևս մեկ չափաբաժին կրեմ։ Ես նկարագրությունների բաժնում չափաբաժինները ամբողջությամբ կնշեմ։ Ես տեսեք, ես նասատկայով կրեմը ավելի հաստ է և ավելի գեղեցիկ է ստացվում։ Խնդրեմ։ Տեսեք, ինչ գեղեցիկ է։ Ձևավորման համար ընտրել եմ այսպիսի մթերքներ, կարծում եմ շատ գեղեցիկ կլինի, մի քանի 2 չերի պամիդոր է, կտրատել եմ, բաժանել եմ 4 մասի, սամիտ ու երշիկ, հիմա ձևավորելուց հետո ունեմ նաև այսպիսի տուփ, հիմա ցույց տամ, ունեմ նաև այսպիսի տուփ, որը նախատեսված է հենց քափքեքերի համար, ձևավորելուց հետո կտեղափոխեմ տուփի մեջ, որպեսզի գեղեցիկ լուսանկարներ ունենանք։ Եվ այսպես, այսպես շատ ով ինչպես կուզենա կարող է
զարդարել, ինչպես սովորական քաղցր cupcake-երի դեպքում, այստեղ նույնպես հատուկ ձև, հատուկ օրենքներ չկան։ Սամիթի պոչիկները մի քիչ երկար եմ արել, որպեսզի հեշտությամբ մտնեն կրեմի մեջ։ Այստեղ կարող ենք երկու պամիդոր դնել։ Կարող ենք երշիկներով գեղեցիկ վարդեր հավաքել, անում են, չէ՞, այդպիսի դիզայներների մոտ շատ եմ տեսել, երշիկներով կամ բարակ վարունգներով վարդեր են հավաքում։ Հիմա մի փոքրիկ սամիթ էլ մանր կկտրատեմ եւ վրան ուղակի շաղ կտամ։ Մամա ջանա, մամա էլի հաս Գերար պրծար, համով էր, նորմալ չի կհավանելա։ Չորսն եմ ընդհանրապես կրեմա պատել, մնացածը Արտուրն ու Արմանը կերան։ Սա մի քիչ մեծ է, ուզում եմ փոքրացնել։ Մամա, կտա փոքր պամիդորներ։ Հա, սպասի։ Փոքր պամիդորներ։ Հա։ Ես ուզում եմ 5։ Կամաց, կամաց։ 5 եմ ուզում։ 5 ինչ։ Սես։ Հա, կուկուս։ Մամա, կուկուրուզ էր ուզում։ Սա գեղեցիկ էր ավելի, սրանք էլ եմ ուզում այդպես անել։ Պատվերների դեպքում իհարկե ես ամբողջը անում ենք ձեռնոցներով։ Վերջ, կարծում եմ հետաքրքիր է, ցանկացած ձևավորման համար կարող ենք օգտագործել ցանկացած մթերք։ Ձիթապտուղ, սա էլ է երկար, կարելի սա էլ կարճացնել։ Ձիթապտուղ, տարբեր ձիթապտուղ, ցանկացած գույնի, էլի շատ գեղեցիկ կլինի։ Թթու վարունգ, հետո էլ ինչ կարող ենք օգտագործել։ Քունջուտ, սև քունջուտ, օրինակ սպիտակ կրեմի վրա շատ հետաքրքիր կլինի։ Ինձ թվում է կարելի այն բոլոր մթերքները, որոնք այսպիսի կրեմի եւ կեքսերի հետ համային ներդաշնակություն կունենան, ցանկացած այդպիսի մթերքով կարելի է ձևավորել։ Ինձ թվում է սա տղամարդկանց տոնի համար որպես նվեր ընտրելու հիանալի տարբերակ կարող է լինել։ Վստահ եմ, որ բոլորով կհավանեն։ Այստեղ օգտագործված են այնպիսի բաղադրիչներ, որոնք երևի հազվադեպ տղամարդիկ չսիրեն։ Այնպես որ ցանկացած տղամարդու կարող է դուր գալ այսպիսի նվերը, կարող եք փորձել ինքներդ փորձարկումներ անել, էքսպերիմենտներ անել եւ նվիրել ձեր սիրելիներին, ուրախացնել նրանց, գեղեցկացնել նրանց տոնը։ Իսկ ինձ մնում է միայն ասել, որ լավ եղեք, առողջ եղեք, սիրեք եւ գնահատեք իրար եւ անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին։ Հաջողություն։